Եթե համակարգի յուրաքանչյուր աշխատող պատասխանատվություն կրի երկրում առկա սոցիալական վատ վիճակում հայտնված մեկ ծերի երեխայի հաշմանդամի նկատմամբ, սոցիալական բարեփոխումներն ավելի ակնհայտ ու արդյունավետ կլինեն։ Պաշտոնավարության 100-րդ օրը լրագրողների հետ ունեցած հանդիպման ժամանակ ասաց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասադրյանը։ Այն հարցին, թե որպես նախարար բավարար է արդյոք համարում երկրի սոցիալ տնտեսական իրավիճակը, նախարարն ասաց, որ տնային տնտեսուհիների շրջանում անցկացրած 2011 թվականի հետազոտությունը ցույց է տվել, որ աշխատության մակարդակը, որը կազմել էր 34%, նույն հետազոտության տվյալները ասում էին, եթե չվճարվեին սոցիալական պաշտպանության ոլորտում իրականացվող երկու խոշոր ծրագրերը, կենսաթոշակներ և նպաստներ ընտանեկան, եթե այս երկու տրանսֆերները չվճարվեին, ապա աշխատության մակարդակը կկազմեր ավելի քան 55%։ Իհարկե կարելի անել և պետք է անել շատ ավելի։ Սոցիալական տարաբնույթ հարցեր քննարկելու ձարտ հարցեր հնչեցին վերջերս սոցիալական ապահովության պետական ծառայության նախկին ղեկավար Վազգեն Խաչիկյանի ձերբակալության մասին, սակայն նախարարը զերծ մնաց որևէ կոնկրետ կարծիք հնչեցնելուց։ Այն խնդիրները, որոնք եղել են, եւ այդ խնդիրները, որոնց մասին այս ընթացքում նաեւ բազմիցս նշվել է, համակարգերի արդյունքներ են ստացել։ Մնացած խնդիրները դրանք իրավապահպանների գործառույթների շրջանակներում են, և ես իհարկե ձեռնտու պահ կմնամ գնահատականներ տալիս։